Samsung. Ага. Здравствуйте. Можно спросить? У нас есть надежда на то, чтобы открылась дорога? Разворачивайтесь и уезжайте, как приедете. Да. А в Уротан, если мы заедем? Дальше мы можем у Капана? Я не местный, у вас водитель есть. Да водитель-то наш. Мы знаем. Я не знаю. Он даже не знает дороги. Дорога как-то через верх. Езжайте до начальника. Так мы назад знаем дорогу. Мы спрашиваем, мы можем до... Дороги нет, закрыто. То есть надежды нету, что переговоры хорошо прошли? А, хорошо, все, я поняла. Вохчуйн сюникиц. Иск ворошнерин сюняц вохчуйн. Воров хетев айс кадрере искакан хайе чи карох антарбер тестел. Са айн чанапарне воро горисиц воротан шурнух. Ев капан ми кани ор арач пакер. Айсинкан 26-ից 27-ը пакер. Менք փորձեցինք գնանք. Ես արդեն առաջին ռեպորտաժը հրապարակել եմ իմ YouTube-յան ալիքում, դուք տեսաք, եւ հիմա եկել ենք տեսնենք, թե այդ ոնց է եղել, որ փակել են, ինչու են փակել ադրբեջանցիները, ինչ բանակցություններ են ռուսների հետ տանում, եւ ընդհանրապես ինչպես է ժողովուրդը, որոտանցիները, շուրնուխցիները, եւ տեսնում եք ամենուրեք կամ իրենց դրոշն է թշնամու եւ մեր դրոշն է։ Մենք վերևից ենք նկարել, որ ավելի լավ երևա, թե ինչ է կատարվում։ Մեր հայկական դրոշնա դրած, այս որոտաննա, հայլընտրանքային ճանապարը ոչ մեկ չի անցել։ Այն կողմը արդեն ադրբեջանցիներն են, բայց մենք մարդ չենք տեսնում այստեղից, որտեղ հեռու է։ Մենք փորձեցինք Գորիսից անցնել դեպի Որոտան եւ պարզե, որ փակ էր ճանապարհը։ Ճանապարհը փակ է արդեն 2 օր եւ այն մեր հիմնական ճանապարհը, որով մենք պետք է անցնեինք, այդ ճանապարհի մասին է, որով փակ է։ Այդ իսկ պատճառով որոշեցինք շրջանցել այդ ճանապարհը եւ հետ վերադարձանք Գորիսով, էլի նույն ձևով հետ դեպի Գորիսից, Խոտ գյուղով եկանք դեպի Որոտան։ Հիմա դեռ Որոտան գյուղ չենք հասել, այսինքն Որոտանը, որը մենք միշտ գնացել ենք այն մեր հիմնական ճանապարհով, այլևս հնարավոր չէ գնալ եւ պետք է մենք բավականին երկար ճանապարհ անցնենք, այն էլ բավականին խայտառակ վիճակում գտնվող ճանապարհ է։ Ճանապարհը բավականին բոլորաններով է եւ այս ճանապարհը ձմռանը բացարձակ անանցանելի կլինի։ Այսպիսի 4 գյուղ կա, որը գտնվում են այսպիսի անկլավային վիճակներում, այսինքն հիմնական ճանապարհից չեն կարող մոտենալ այդ գյուղերին՝ Որոտան, Շուրնուխ, հաջորդը Արաչավան, Արաչաձոր։ Արաչաձոր եւ մյուսն էլ Բարձրավան, այո։ Այս 4 գյուղերին արդեն մարդիկ չեն կարող հաստորեն, ձմռանը գյուղերը կփակվեն, չեն կարող շարժվել եւ դիմաց այս գյուղերը ունենալու են Թուրքին։ Այսինքն որտեղից պետք է օգնություն ստանան եւ այլն։ Սա նշանակում է եւ հասկանում ենք եւ Սև լճից մոտենալը, դա ինչ է նշանակում, դա նշանակում է նաեւ փակվելու է դեպի Արցախ գնացող ճանապարհը։ Դա նշանակում է Սյունիքը Գորիսով կտրվելու է, որ երկար ժամանակ, մի քանի ամիսներ շարունակ, մինչև հաջորդ գարուն, մենք չենք կարողանալու գալ Սյունիքի մարզ եւ այս ճանապարից, որը միջպետական ճանապարհ է եւ Հայաստանի դարպասն է դեպի արտաքին աշխարհ, ապա մենք այս ճանապարից չենք կարողանալու օգտվել։ Մեծ մեքենաները այս այսպես կոչված այլընտրանքային գրունտային ճանապարից հնարավորություն չունեն օգտվելու։ Այստեղով միայն կարող են գնալ ամենագնացներ եւ բարձր մեքենաներ։ Այնները ես չեմ պատկերացնում ձմեռը այդ եղանակային պայմաններում դրանք անցանելի կլինեն, թե ոչ, որովհետեւ ճանապարհ գոյություն չունի։ Եվ այս գոյություն չունեցող ճանապարհը երբ կարող է դառնալ գոնե նվազագույն անցանելի ճանապարհ, դա հաստատ ես համոզված եմ մոտակա ամիսների ընթացքում հնարավոր չէ այդ ճանապարհները կառուցել, որովհետև մենք նման պետական բյուջե չունենք եւ մենք նման ցանկություն չունենք։
Այսինքն, ինչ է նշանակում։ Հատուկ ամեն ինչ արվում է, որպեսզի թշնամուն թուրքին հանձնեն ոչ միայն Սյունիքը, այլ նաև Արցախը։ Արցախ գնացող ճանապարհն է փակվելու։ Նիկոլը լծվել է այնպիսի գործի, որը փակում է դեպի Արցախ գնացող ճանապարհը եւ դեպի Սյունիք գնացող ճանապարհը։ Դե մտանք գյուղ, Որոտան գյուղ նորեին բաց թողել կալանավորված իրենց գյուղապետին, Սուրենին, մանրամասն իրենք պատմեն, եկեք մի հատ հարցեր տանք, բարևենք, հասկանանք ինչ է տեղի ունենում այս պահին։ Սիրելի ժողովուրդ, ես Նարինեն եմ, լրագրող, ոնց եղավ 3 չառաջորը, ինչ լուր հասավ, ոնց փակեցին ճանապարը։ Դինականից փակել են։ Ինչ, թուրքերը մտել են գյուղ։ Գյուղ չեն մտել։ Ոնց է եղել։ Հենց շոշը վրա կանել են, ճամփ են փակել։ Ասել են մեր ճանապարհը։ Կոշկեքը վերել են, շարել ճամփի վրա։ Ուրալը կանեցրել են թեք, ռուսը ընդեղ, թուրքն էլ ընդեղ։ Հայերն էլ չեն կանում մոտիկան, հենց մոտիկանում ասում է՝ «Դավայ, նազատ»։ Զենք պահել է մարդկանց վրա։ Չէ, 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 չէ։ Չէ, չեք անցնում ու վերջ։ Եվ ինչքան չեն անցնելու։ Ինչ են ասում։ Ոչ, չբացնա, ճամփը մերն է։ Ձեզ իրավունք։ Իսկ ո՞նց են եկել իրանք այդ հատված։ Բարև ձեզ, Վարդան ջան։ Իրանք ներել կա։ Հենց ճամփի վրա էլ են։ Ճամփի վրա կուբատլիով մտել են։ Ո՞նց է մտել, բան չեմ։ Դե մոտ 8 ամիս առաջ։ Եթե մի քիչ ավել կարող է։ Նոեմբերի էլ։ Ուղեկը որ վերցրել է իմ եղբոր ուղեկնա։ Հա, այդ ժամանակվանից ո՞նց է ձեր անունը։ Արկադի, Մարկարյան Արկադի։ Մարկարյան Արկադին հետ ենք զրուցում։ Կպատմեք Արկադի ջան, ո՞նց եղավ, ո՞նց եկան։ Վախեցավ ժողովուրդ այդ պահին։ Խիղ վախենում ժողովուրդ, այս ժողովուրդը անվախ ժողովուրդ են։ Բա հիմա իրանք է դրա վրա են հույսը դրել, որ կվախացնեն, որտեվ Արցախը իրանք վերցրեցին շատ դեպքերում խորամանկ քայլերով։ Սյունեցին տենքում դրանց հող չի տա։ Որ մեզ զին են, մեր ջահելն էլ է հերիք, ես զորի համար մեզ ես ջահելները, գյուղի ջահելները հերիք։ Ես հետի ասել եմ, 6 ամիս առաջ եմ ասել, ժողովրդին զին եք, ժողովրդին զին եք։ Գյուղապետարան պետական մի քանի ազենք կար էլ վերցրին, տարան գյուղապետին։ Սուրենին է փակեցին։ Հա, էլի եղ պա, ուրող բրոս տղեն ա։ Զենքինը ձերս վերցրին, դե հիմա թող բերեն զենք բաժանեն։ Կներեք տիկին, ձեր անունը ո՞նց ա։ Անահիտ։ Իսկ ազգանունն է տիկին։ Ստեփանյան։ Տիկին Անահիտ, եթե կարելի ա, դուք ձեր զգացմունքների մասին կպատմեք։ Ընկճված եք, ընկճված չեք, ասում եք զենք են վերցրել մարդկանց։ Այո, շատ ընկճված եք, անձապ ես շաքարային դիաբետով հիվանդ եմ, անչափահաս երեխա ունեմ, մի նպաստի հույսով ապրում եմ, տեղ չունեմ գնալու, վախենում եմ, գիշերները անհանգիստ վիճակով քնում ելնում եմ ու խղճում եմ մեր հայ ժողովրդին, որ ես ինչ վիճակի մեջ եք մեկ հայտնված, մեր վերջը ինչ ա լինելու։ Համաձայն եք, որ ադրբեջանցին կողքը ձեր ապրի։ Ոչ, համաձայն չեմ։ Իսկ գյուղը կլքեք։ Դե ինչ իմանա, բա գյուղը լքեմ, ուրիշտեղ ես չեմ կարա ապրեմ, ինձ ապրելու հնարավորություն չունեմ։ Իսկ եթե ստիպեն ձեզ, կլքեք այնուամենայնիվ։ Դե որ պիտի խփի սպանի, աչափահաս երեխա ունեմ, թողեմ սպանի, ինչ անեմ։ Պիտի երեխայիս վերցնեմ, գնամ մի քարի տակի մնամ։ Տիկին Անա, այդ ճիշտ հասկացա, ինքնապաշտպանություն եք ուզեք կազմակերպել, գյուղապետին կալանավորել են դրա համար։ Չէ։ Բա ինչի համար։ Ինչ եք կարծում։ Չգիտեմ ինչի համար են կալանավորել, այնքան որ առանց իրան շատ տխուր ա մեր գյուղը եղել։ Դուք սիրում եք իրան։ Այո, շատ։ Հիմա ինքը էս պահին էստեղ ա, մենք մի ձևի արխային ենք, որ ինքը գյուղի մեջ ա, գիտեք թե ամեն ինչից մենք փրկված ենք։ 2 օր ա, ի՞նչ ա լինում։ 2 օր ա, որ եկել ա, էլի ժողովրդն օգնում, էլի հաց, ջուր, մուր, ամեն ինչ, ես որ եկավ գրեց ու միջապես սնուն, ունուն, որ պետի ապահովի, բա միջև էտ քնազ գյուղ։ Գյուղից շատ մարդ դուրս եք այն։ Չէ, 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 դուրս չեք եկել։ Ոչ մեկը, ոչ մեկը։ Սիրելի դիտող, դուք լսեցիք ինքներդ, որ
Որոտանցին ասաց, որ գյուղից մարդ չի դուրս եկել։ Դուրս չի եկել, չէ, չէ։ Եվ չեն էլ պատրաստվում, միչե։ Չեն էլ պատրաստվում։ Միչե տենակ ինչ արծվում կասնենք էլի։ Այս ժողովը մեխն ունի էլի։ Գոնե դա ղեկավարն է, բայց էլ հույս է էլի։ Որքան դա զրույց ենք, մի բան ասենք, մեկը իրենք ասեմ, մի լավ բան, մեխն էլի, էլ հույս է։ Այո, կղզու նման ապրելը անհնար կլինի, այս ճանապարհը անանցանել է։ Ցնունդով բանով որ նա այն ասել չեն կարող մենք նա հասնենք Գորիսից առևտրան ենք։ Միքսեր դες որոշն են ժողովրդին, մեկ էլ ջահելներն եք լավ չէ, ես էլ մեզ մարդ եմ վելի ջահելանի կավակեմ, պոստ կդնենք։ Ես չեսել եմ կրոտը մեղել, սա ջոկատը հրամար դարն եմ մեղել, միջամյա ոդս վառել եմ չեմ կարացել։ Նիկոլ ազգանունը ո՞նց է, Փաշինյանը։ Ասում են, որ խաղաղության են գնալու, ոնց ուզում եք, պետք է ապրեք, համաձայնեք իրա հետ։ Եթե ցենց գնա, եթե ցենց գնա, դե պիտի արդեն առաջ ոնց ապրեն, պիտի արդեն ցենց ապրեն։ Ոնց, ոնց էիք առաջ ապրում։ Նորից էլի թուրքեր հայ միասին ապրում։ Հայ թուրքը միասին ապրել են։ Բայց լավ էիք ապրում։ Սովորական, հա։ Մեկը մեկին չոր չի ասել, ապրել են։ Հենա մեր դոմիկներ կա, այն դոմիկներում թուրքերը ապրել են։ Ես շենքերում էլ են ապրել, սովորական, մեկը մեկի տնից դուր չէին գալիս։ Հիմա համաձայն եք իրանց հետ նորից նույնը լինի։ Իմ կարճ խելքով թող ապրեն, մենակ կռիվ չլինի, մենակ պատերազմ չլինի։ Դուք դրա համար եք Նիկոլ Փաշինյանին ընտրել։ Չէ, դե ընտրել եք էլ ինչ իմանամ, ընտրել եք։ Հետ գյուղ ամբողջ ընտրել է, բայց չի կաղոմ բացատրի, թե ինչի ընտրել։ Թե ինչի եք ընտրել, թե ես իմ չեմ կարա ասեմ։ Հիմա էլ փոշման չեք, որ փակա ճանապարհը ծորավնով փոշման չեք։ Էլի հույսով եմ, որ ինքը մի բան կանի, խաղաղություն կլինի, ոչ մի բան թուրքը մեզ չի կարա անի։ Տիկինանահի, ձեր գյուղապետին Հակա Նիկոլական են համարում։ Ոնց է, որ համ իրան եք հարգում, համ Նիկոլին։ Այդ գաղտնիքը ո՞րն է։ Հարգում եք, հարգում եք, բայց իրա ասած մարդին չեք հարգում։ Ինքը որպես գյուղապետ շատ լավ գյուղապետ է։ Իրա ասած մարդը ո՞վ է եղել։ Դե հիմա արդեն Սերժ Սարգսյանը։ Դե ո՞վ է, ո՞վ չի հիմա։ Ընտրությունների ինչի մասնակցել։ Ո՞վ։ Սերժ Սարգսյան։ Դե չի մասնակցել։ Դա իրենց խնդիրն է, այդ ամենից ինչ գործ ունեք իրաց։ Այդ մասը քաղաքականությամբ չեք զբաղվում։ Բայց մենք իրենց հարգում ենք, Սուրենին էլ եք հարգում գյուղապետին, Արուշանյանն էլ եք հարգում, որպես մանամդ Արուշանյանը։ Մի վարկյան ավարտի։ Արուշանյանը որպես ջայլ կադր, շատ լավ կադր է։ Պասմեն հանցագործ է։ Ո՞վ ասում է, էդի ասումա։ Օգնություն է ձեզ բաժանել, բայց էդի փողով է բաժանել, ձեզնից փող է վերցրել։ Բայց միջև էդ որ բաժանել, էդ խեչեն ասում։ Բախի չեք թասիբին կանգնում ասեն։ Բախի չեք կայնել։ Չգիտեմ, դե մեղադրանք անհետ մեղադրանք, չի՞։ Մենք միշտ էլ կայնել ենք, միշտ էլ կայնելու ենք։ Արուշ Արաչյանը համար էլ, մեր ջայլների համար էլ, միշտ էլ իրաց համար կայնելու ենք, ինքը որպես ջայլ կար, յուղի համար շատ օգնություն է տվել ժողովրդին։ Դուք էլ ասեք, հավաստեք, որ իսկապես տվել է։ Այո, տվել է։ Ինչ հարցով ես գնացել եմ, ապրում եմ շատ վատ վիճակով, միայն մի նպաստ եմ ստանում 24,000, երեխա եմ պահում, շատ դժվար է, նեղվել եմ, գնացել եմ իր մոտ, ինքը ինձ աջակցել է, առանց որևէ մի գումա։ Ասում են, որ ինչ-որ տոկոս ա ունեցել այդ օգնությունից, ինչ որ գործ են կարում, ինչ եք կարծում, կարում են թե։ Դա չի, նա ինչ, հարուստ տղա է, ամեն ինչ ունի, բիզնեսներն ու չի կարում գնա այդ իրա բիզնեսերով զբաղվի, իսկի ոչ բանն է չխառնի։ Բայց որպես ջայլ կադր քաղաք համար շատ բան արա, լինի շատ, որպես ջայլ։ Գնահատում եք դա։ Հա, հա, ես օրինակ այդ տղուն հարգում եմ, եկ ասենք, որպես ջայլ կադր։ Այս տարի փայտ ինչքան են տվել, նկատեցի, որ փայտել ունեք։ Հայտ հլա չեն տվել ժողովուրդ։ Հա, այս ուղակի անցած տարվա, չէ, այս տարվանն է։ Իսկ ինչքան, մի 8 կուբամետր հասնում է ձեզ իմ ընտանիքին։ Դե հլա բան չի, քանի բաց ես։ Իրանք են բերում, թե դուք եք գնում։ Իսկ հանդամասը իրանք ցույց են տալի, թե դուք եք ամեն մեկը տուն եք, ոնց է։ Օրինակ ինձ խաբարանն ասնեն, գնա տեղ արա, արի։ Հա։ Չէ գտան գնա գտայի։ Ոնց է ձեր անունը։ Արկադիա Մարկարյան։ Հա, պարոն Մարկարյան։ Իսկ այդտեղ ականազ պատված էր, հետո ականազերծեցին,
բան չի լինում, որ փետը է գնում։ Դիտի թուրքի հողն է, էգոլի տալածները, հենջային տալածները։ Հա, հիմա մեր հայան տարբ։ Հա, այս կոմը չկա ականներ։ Եթե մերոնք չդնեն։ Անասուն տեսանք ճանապարհն են, չեն գողանում։ Ծախել է, գողանում է, բայց արամ, ծախել է ժողովրդը, անասնա մնացել։ Ու, հա, որ չգողանան թուրքերը։ Ես օրինակ Զահայե ջան, մի կողոտվել եմ 2000-ով։ Բա իրանք գողանում են, ի՞նչ են անում։ Տանը մորթում ուտում, ի՞նչ են անում։ Մորթում են, չեն առաջարկում ձեզ փողով հետ վերցնել։ Իսկ խոսում են հեչետները, գալիս են մտնում են գյուղ։ Չէ, չէ։ Երեք տեսակ, որ Մարտակերտի շրջանում երեխաներ էին, երկու թուրքեր էին։ Ստեղ չեն գալի մտնում։ Թուրքերը բռնել են։ Չէ, թուրքերը մտել են, լողացել են, հաց են կերե։ Մախի են է թողնում։ Բա երեխա են եղել, ի՞նչ թողնեն։ Տանը մեծ չի եղել։ Ոչ մի բան չեմ ուզում, միայն խաղաղություն, միայն խաղաղ լինի, ապրեք։ Մի քիչ։ Որ քնում է գիշերը, դուռը պինդեք փակում։ Ձեր տան տղամարդը ո՞նց է, ո՞նց է քնում։ Մեր տանը տղամարդ չկա։ Ես եմ ու իմ աչափահաս աղջիկս, դե սովորական փակում ենք ու քնում։ Տիկին Անահիտ, քան տարեկան է ձեր աղջիկը։ 16։ Հա։ Բարև ձեզ։ Ես լրագրող Նարինեն եմ։ Ուրախ եմ։ Դուք որոտանցի եք, կարող եք ներկայանալ։ Գրիգորյան Սեդա։ Տիկին Սեդա, ո՞նց եք դուք վերաբերվում Սուրենին, ձեր համայնքապետին, գյուղապետին կալանավորելուն։ Ինքը վատ գյուղապետ է։ Ոչ, Ապորինի ձերփակալում է եղել սա։ Եվ քաղաքական հետապնդում իմ կարծիքով է տենց է։ Գյուղի մեծ մասը Նիկոլ Փաշինյանին էր ընտրել, իսկ դուք։ Ես էլ եմ ընտրել Նիկոլ Փաշինյանին, ցավոք սրտի։ Հա, այո։ Որովհետև այստեղ խոսեցինք, ասում եմ, բա ո՞նց եք դուք, համ Սուրենին եք հարգում, գիտեք, ու համ էլ իրան ասում են Նիկոլա բանա, Հակա Նիկոլականա, եւ իմ ամենամարդ իր կարծիքն ունի այստեղ։ Տիկին Սեդա, կարո՞ղ ես իրան շատ հարգեմ, բայց ո՞նց եք դուք այս ամեն ինչին նայում։ Շատ վատ, շատ վատ։ Եթե այսպես շարունակի, կհայաթափվի ես գյուղը։ Նպատակը դա չի։ Նպատակը ժողովրդի նպատակը չէ։ Չէ, ժողովրդինը չէ, հələ ժողովրդը դիմադրում է։ Հələ ժողովրդը ուզում է մնա իր հողի վրա։ Բնից որոտանցի եք։ Ես, չէ, ես Երևանից եմ։ Հարցեք եկեք։ Այո։ Ուրախ եմ։ Ես Երևանում կարա Երևանում գնամ, ապրեմ, ինձ այնտեղ տունն է, բայց ես կյանքումս դա չեմ լքի։ Ես այստեղ չեմ լքի։ Ես հնարավորություն ունեմ այնտեղ գնալու, ապրելու, բայց ես չեմ գնա այստեղից։ Ես փոքր թորնիկ ունեմ, որ կարա ես իմ երեխայիս թորնիկի ստանա այստեղից, բայց չեմ գնա այստեղից ես։ Բայց ճանապարհ որ չկա։ Դե չկա, մի բան պետքա լինի, էլի։ Մի լուծում պետքա տանեմ մեր ղեկավարությունը։ Էսենց չի լինի ախր։ Մենք իրան ընտրեցինք, մեծ հույսեր ունեինք իր հանդեպ, բայց երևի սխալվեցինք։ Իտիկին Սեդա, Արցախի 75%-ը ստորագրությամբ իր որ հանձնեց, ռուսական կողմը չթաքցրեց, որ նաև մի քանի հայկական, հայաստանյան բուն հատվածներ տրվելու է։ Այդ ժամանակ չգիտեիք, որ նորից գնացիք իրեն ընտրեցիք։ Չէ։ Այդ թվում որոտանն էլ, Քյարթիի մասին, այսինքն Տիգրանաշենի մասին անթադ խոսում էին, չէի՞ք լսել։ Լսել էինք։ Լսել էին։ Հիմա սա կրակոցներ է։ Չէ։ Իլիս կլինում է։ Չէ։ Կրակոցներ դեռ չի եղել, դեռ չի եղել։ Հետագայում չեմ կարող ասել։ Դուք տղամարդ ունեք տանը։ Ինչի՞ չունեմ։ Տղա ունեմ, ամուսին ունեմ, ամուսինս պատերազմի մասնակից է, ապրիլյանին մասնակցել է, Ղարաբաղյանին մասնակցել է, տղաս 44 օրյա պատերազմին մասնակցել է։ Նենց որ ազատամարտիկներ են իրանք։ Իսկ ո՞նց եք քնում, Տիկին Սեդա, արխային եք քնում, փակում եք դռները։ Փակում եք, իհարկե, նենց մեկ, անենց ժամանակ էլ ինքնիքյան դուրը փակում եք։ Դե հսկողությունը որն է, էլի գիշերը վեր ես կենում, նայում ես պատոհանից, այսպես մեծ շշուկներ կան, թե ինչ կան, էլի անհանգիստ, անհանգստություն կան, էլի։ Բայց վաղ չկա։ Վաղ չկա, չէ դե։ Շուրնուխում դեմ դիմաց մնում են ու չեն վախենում, հետաքրքիր մարդիկ են։ Մենք էլ չենք վախենում, չէ, որ մենք էլ դողում ենք։ Հա։ Իսկ եթե մենք զենք ունենանք, ամեն ընտանիք զենք ունենա, ավելի ապահով կապրենք։ Հեսա իմ ամուսինս է, պատերազմի մասնակից է, բայց այն անգամ էլ լրագրողները եկան, ասեցին՝ «Բերեք զինեք գյուղը»։
բոլորին, բոլոր ընտանիքներին զենքեր տվեք, զինե գյուղը։ Այդ ասելուց հետո Սուրենին կալանավորեցին։ Եվ հա, Սուրենին կալանավորեցին։ Եվ այդ դեպքում, որ այդ նույն այդ զենքերը իրենք 44 օրյա պատերազմում այդ զենքեր օգտագործել է։ Հայրենիքա պաշտպանել է զենքով։ Իրանենց ներկայացրեցին, որ ես չգիտեմ ինչ տերորիստ է ինքը։ Տիկինս է դա 3 երկրի ղեկավար համար 1 վարչապետը, Գերագույն հրամանատարը ասաց, որ մենք խաղաղության ենք գնալու, ոնց ուզում եք, այնպես էլ մերվեք այդ ճանապարհին հետ, եւ նույնիսկ գրունտային ճանապարհի մասին։ Դեռ խաղաղություն ես այդպես չեմ տեսնում արդեն։ Թուրքերի հետ ոնց խաղաղ կապրես։ Տիկին անա հետ ասաց կապրի, որ ցո սովետում էր։ Այդ սովետի ժամանակ ուրիշ էր։ Սովետի ժամանակ ուրիշ էր, հիմա ուրիշ է։ Սովետի ժամանակ կար մի ղեկավար, բոլորը ենթարկվում էին իրան։ Հիմա դա չկա։ Սովետի ժամանակ եւ շատ էր լավ են ապրել, ես չի որ ցենց են ապրել։ Ո՞վ այն ժամանակ, ո՞ւմ այն ժամանակ վարկեր ունեցել, ո՞ւմ այն ժամանակ խանութի պարտքեր ունեցել, իսկ հիմա մարդիկ չեն կարում գոյատևեն։ Բայց վարչապետ ասում է լավ եք ապրում։ Ինչո՞վ ենք լավ ապրում։ Վարկերը շատ քիչ են։ Վարչապետը ի՞նչ է իմանում, ինձ քանի վարկ ունեմ։ Վարչապետ ի՞նչ է իմանում, իմ վարկերս քանի հատ են։ Ու ես ոնց եմ ապրում։ Սոված եմ քնում, թե ծարավ եմ քնում։ Ոնց կիմանանա։ Ոնց չէ՞ էս հարցը։ Չէ։ Բասմա դռնեդուր եկել է։ Ոչ, չի եկել դռնեդուր։ Դռնեդուր չի եկել։ Մենք մեծ սպասելիքներ ունենք Իրանից, շատ մեծ սպասելիքներ։ Ապագա կա։ Չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Ընտրությունների հասկացում եմ։ Սլոգանն ու լոգոն ամենտեղ է դեր։ Ինքը ասում էր անթադ վանկարկեք, նույն բառերը ասեք։ Մտելա ձեր մեջ կա ապագա։ Չեմ կարող ասեմ։ Կտատանվում եմ արդեն, կա թե չկա։ Այսքան որ տեսնեմ, արդեն կասկածում եմ։ Ես վիճակում, եթե երեխաներ կան, հիվանդ ծերեր կան, ծեր իմ ամուսինս շաքարային հիվանդ է, հիմա իր դեղը վերջացել է, ես չեմ կարող իր դեղերն առնեմ։ Ոնց գնամ որ դեղերն առնեմ, շաքարային հիվանդ մարդ է։ Դեղ չունի հիմա, որ ինքը այսօր դեղը խմի իր։ Ինսուլինի վրա, հա։ Չէ, չէ, ուրիշ դեղ է խմում։ Շաքարը բարձր 22, այդ դեղը ինքը պետք է ընդունի, որ շաքարը իջնի։ Հիմա այդ հուզմունքը մի կողմից, այս ապրումները մի կողմից, շաքարն է բարձացել, դեղ էլ չկա, որ այս մարդը օգտագործի։ Ոնց ապրենք էսենց։ Հակասական բաներ են կատարվում, դուք պետք է ասեք ոնց ապրեք։ Ես չեմ կարող ասեմ ոնց ապրեմ, որտեղ մնացած դուք։ Որտեղ ես էլ չգիտեմ ոնց ոնց կլինի մեր վերջը ստեղ։ Ես չգիտեմ ոնց կլինի։ Դպրոց, հիմա մեզ դպրոց ունենք, միջնակարգ դպրոց ունենք, ուսուցիչները լրիվ Գորիսից են գալիս։ Հիմա ոնց պետք է լինի այս երեխեքի ուսուցումը, ոնց պետք է լինի, մարդիկ աշխատում են, գնում են Գորիս, Գորիսից ստեղ են գալիս, ոնց պետք է լինի։ Գեսում լրիվ ինժեներները Գորիսից են գալիս, ամբողջ գեսը հեք աշխատում է։ Ես չգիտեմ էսի ոնց կլինի, ճանապարհ չկա, ճանապարհ չկա։ Հիմա տեսնում եմ մի քանի գյուղացի էլ նորից ավելացան, երեխաներ կան, այսինքն, հա, աշխուժ է։ Երեխաներ շատ կան, փառք ասում։ Ինքը կյանքը տենց կանգնած չի, ոչ էլ գնացել են գյուղից։ Ոչ մեկ չի գնացել գյուղից։ Ոչ մեկ չի գնացել գյուղ, ոչ մեկ չի եկել գյուղը։ Գիտեք, իշխանությունը մեղադրում է, որ հայերն են հենց անցնել Արցախը, մնացած տարածքներ, այսինքն բնիկ բնակիչները։ Հիմա մնաց Սյունիքի, Արցախի մասին է խոսքը։ Դե ես չեմ կարող Արցախի տեղը պատասխանտամ։ Հա, դուք ասացիք, որ ես Սյունեցի որպես կամ Սյունեցու հարց ունացած։ Չեք պատրաստվում։ Չեմ պատրաստվում։ Ես հնարավորություն ունեմ գնալու այստեղից։ Ես Երևանում տուն ունեմ, իմ հայրական տունը ցնդեղա, ես կարամ գնամ այնտեղ ապրեմ։ Հնա այդ հնարավորությունը ունեմ, բայց ես չեմ լքի իմ հողս, հա, չեմ լքի իմ հողս։ Որպես Նիկոլին ընտրած, ի՞նչ պահանջ Իրանից ունեք, ունեք արդյոք խաղաղություն եմ ուզում, ուրիշ ոչ մի բան։ Դե ինքը խաղաղություն է լինելու։ Ուրա։ Չի երևում այդ խաղաղությունը։ Սկիզբը չի երևում, հələ։ Շնորհակալություն Տիկին Սեդա։ Ձեզ առողջություն։ Հուսով եմ, որ դուք։ Դուք էլ ինչ-որ մի բան կանեք։ Ինձ թվում է արդեն լրագրությունը այնքան են ապականել, որ մենք էլ ենք արդեն անզոր։ Այդանք այդ 30 տարին հանկարծ նկարել։ Շատ վատ։ Չէ, ուզում եի հարցնել, հա՞։ Հիմա պատերազմ է լինելու։ Այդան ո՞նց ենք դիմակայելու։ Նա չի է, որ մենակ ձեզ չի վերաբերել։ Պատերազմը երկու թիրախ ունի։
մեկը Սյունիքի մարզն է, մեկը Երևանը։ Այնպես չի, որ այնտեղ Երևանում ապրողները փրկվելու են կամ չգիտեմ ինչ են լինելու։ Այսինքն հիմա գնում է ընդհանուր առմամբ Հայաստան հասկացության վերացման պրոցեսը։ Հիմա սրան ո՞նց են դիմակայելու։ Նիկոլը թուրք է, այդ միանշանակ է, որտեղ ինքն այսօր թուրքին բերեց տեղ։ Այդ դնում ենք մի կողմ։ Հիմա մենք մնացել ենք մենակով, ի՞նչ ենք անել, ըստ ձեզ։ Ես չգիտեմ, ես արդեն էլ հուսեր, չգիտեմ էլ ինչ ասեմ։ Հենա մենակով իրումս են ուտում, էլի, լավ որ ուրիշ բանը կա, ոչ իրանք իրումս են ուտում։ Ինչ են ուտում։ Իրար միս։ Տիկինս է դա, Արուշ, Արուշանյանին էլ են կալանավոր է, պահանջ չունեք էլի։ Ունենք, պահանջում ենք, որ Արուշ Արուշանյանին բաց թողնեն, ինչպես Սուրեն Օհանջանյանին բաց թողեն, ապօրինի ձևի ձեր թակալեն, նույնն էլ Արուշ Արուշանյանին բաց թողնեն, որովհետև Գորիսն էլ ինքը, Գորիսն էլ անտեր է հիմա։ Էրիկ, օրինակ մեր էս ինչքան ժամանակա Սուրենին, որ ձեր թակալեն, մեր գյուղը անտեր էր, իսկ հիմա որ եկել է, մենք արդեն ուրախ եք, էլ ինչ որ մի բանով գնում ենք, ինքը ստեղ է մտնում, ստեղից է օգնություն ուզում, ընդեղից է օգնություն ուզում, մենք արդեն պաշտպանված ենք զգում, եթե Սուրենը ստեղ է, հիմա ուզում ենք, որ Արուշ Արուշանյանին էլ բաց թողնեն, որտեղ ինքն էլ իր տարիքին նայած ինքը շատ կազմակերպված ղեկավար է, կազմակերպված ղեկավար, ինքը իր ղեկավար լինելուց բացի 44 օրյա պատերազմում կռվել է, կռվել է, չի ասել, ինքը բիզնեսմենի տղա է, հե տակը գլուխը լիքը, որ կարար ոչ մի իր աթոռին նստեր ու նստած մնար, բայց 44 օրյա պատերազմին է մարդը կռվել է, ու այդ լրիվ դիրքեր, այդքանից բացի այդ դիրքեր ոնց է, սնունդ է տարել, հագուստ է տարել, ամեն ինչ է տարել, հիմա մենք պահանջում ենք, որ Արուշ Արուշանյանին էլ բաց թողնեն։ Եթե նույնիսկ խաղաղության են գնում և մահանան քաղաքականն է, գոնե դրա մահանայով, չէ՞։ Չէ, ես չգիտեմ ինչ մահանայով, բայց այնքան որ Արուշ Արուշանյանին էլ բաց թողնեն, որտեղ Գորիսն էլ անտեր, Գորիսն էլ անտեր, այն լավ կռվող տղերքին, ղեկավարներին բերել են կոխել բանտի մեջ, այս ինչ է։ Թող իրան, հա, մենք պահանջում ենք, մենք պահանջում ենք, անձամբ ես մեր գյուղի անունից եմ ասում, մենք պահանջում ենք, որ Արուշ Արուշանյանին նույնպես բաց թողնեն։ Բոլորս կողմ ենք։ Կարակ բարձր ասեք, չեմ նկարում, չէ ձայնը լսվի, դնայեք, չեմ պահել, դուք ասեք, եկեք մոտիկ։ Ինչպես ասես, թող ազատ, մենք բոլորս էլ պահանջում ենք, ամբողջ գյուղը։ Դուք էլ եք Արուշ Արաշանյանի ազատությունը պահանջում։ Անպայման։ Բոլորը։ Անպայման, ինքը շատ լավ համայնքապետ է եղել մեզ համար։ Ու միշտ էլ օգնել է, միշտ, միշտ, միշտ էլ օգնել է, բերեցին թե կաշարքաբաժան, այս էլ, բայց միջև այս ընտրությունն էլ է մարդը, ով գնացել է իր մոտ, խնդրել է, օգնություն է խնդրել, անշահախնդիր կերպով է մարդը օգնել է, ոչ ընտրության հետ կապ է եղել, ոչ էլ են։ Այն մարդը մարդ է մեծ ատառով, իր ջահել տարիքին նայած, ինքը շատ ուժեղ ղեկավար է, ես այդ կասեմ, ու մեկ էլ եմ ասում, պահանջում եմ, որ իրան ազատ արձակեն, այդ իմ սեփական կարծիքս է, եւ երևի գյուղի բոլոր գյուղի անդամներն էլ են համամիտ են իմ ասածից հետ։ Ես էլ Ղարաբաղից եկած բնակիչ եմ, բայց 2 տարի առաջ մոտիկացել եմ Արուշանյանին, 200 ազորով աջակցությունա ցստուել, ինչ պետք է խանութից առել եմ տարի մեր երեխեքի համար, ոչ մի պրոբլեմ չի եղել, այն մարդ ունեն ձեր փակալում, որ պետք, բայց այն մարդը, որ սահմանին է պետք, նրան են ձեր փակալում, այդ սա օրենք։ Եկել եք ասեմ, ամեն ինչով օգնում եք, ոչ մի բանով չի օգնել, էլի Արուշն է օգնել մեզ, հենա տուն է սարքում մեզ համար, որպես Ղարաբաղից եկած, ձեր փակալել են, դե հիմա ասե ապրի, որտեղ ապրեմ ես։ Հիմա աշխատանքները լրիվ դուք վերաբնակեցված եք։ Ես Ղարաբաղի բնակիչ եմ, հա, փախստական եմ։ Որտեղ եք? Իշխանաձորից։ Ահա, Իշխանաձորից 6 երեխա տեր, որն էլ երեխաս պատերազմի վիրավորված, այս պահին էլ էլի հենա Ղարաբաղում ծառայության մեջ։ Ոնց է ձեր անունը? Մարտին։ Ազգանունը? Դանելյան։ Իսկ բացի այդ ինչ որ օգնություն է ասում 60 քանի հազար ստացել եք, ստացել եք, բայց դե այդ մարդն էլ է, որ եկել է հենց առաջ օրվանից էլ օգնել է մեզ, ու միջև առաջօր էլ օգնում է։ Դուք եք ընտրել, որ որոտանում վերաբնակեցվեք, ձեզ առաջարկություն եղել է ուղղակի։ Հա, առաջարկություն եղել է, Արման Թաթոյանն էլ եկել է ստեղ, առաջարկել է Երևան, Ծաղկաձոր, ես ինձ որտե մի քանի տեղ ասել եմ, չէ, ես ստեղ եմ ուզում, ես հա ուզում եմ ստեղ մնամ։ Այնտեղ տուն էլ էին տալու։ Հա, այնտեղ տուն էին տալու, որպես բազմազավակ 6 երեխա տեր, այնտեղ տունը տալիս էին, ես հրաժարվեցի, ես ասի ստեղ եմ ուզում մնամ,
Ուստի 3 հատ բազմազավակա Ղարաբաղից եկած։ Ո՞վ է մեր տեղի իմանում։ Ո՞նն է ձեր ապագա տունը։ Ցույց կտա՞ք։ Հələ սարկածա որ ցույց տամ։ Ես էլ չեմ իմանում որ պատի սարկեն թե չէ, դարուշը որ բռնելն ո՞վ է սարկելու։ Գիսատ մնա։ Բա որտե՞ղ եք ապրում։ Իմ աշխատողները Գորիսից են գալիս։ Այդ աշխատողները, այդ վարպետները Գորիսից են գալիս։ Հիմա այդ էս ճանապարհներն էլ որ փակվելա, այդ փաստը արդեն աշխատողները չեն կարալու գան, էս չենք էլ տես կիսատ մնալուա ու դեմն էլ ձմեր ա գալիս, ի՞նչ են անել այս ժողովուրդը։ Դուք սպասում եք Արուշ Արուշանյանին։ Հա, մենք սպասում ենք Արուշանյանին, այո։ Շնորհակալություն։ Վատ ճանապարհներով այն նա բերե անցած օրը։ Հացը դիքին սեդա։ Երեք մեր գյուղապետը խնդրել է բաներին։ Սորի բերել է։ Այնը։ Խաղապահների հետ այ խոզի ճանապարհովի չեր բերել։ Հելա փորձենք շուրնուխ գնալ։ Ես նոտանակ 21-րդ տարի մեսիջ ապրիլա որ մենք ենք ապրում։ Հա, հեջ։ Միայն էս հարցերը լուծեն, խաղաղություն թող լինի։ Ղեկավարները չմոռանան։ Դիտինանա հետ խաղաղությունը չեն մոռում։ Նվաճում են։ Ինչ անեք հիմա։ Կղզիակ դառած Որոտան գյուղով մի փոքր էլ շրջեցինք, հետո կփորձենք գնալ դեպի Շուրնուխ, այնտեղից չգիտեմ, արդյոք կապան կգնանք, արդյոք ճանապարհը կբացվի, բայց դուք պատկերացնու եք, եթե նորից հետ գնալու ճանապարհը լինի, այդ այդ կտրուկ բարձունքը բարձանալու դեպի Տաթև։ Մի խոսքով բաժանորդագրվում ենք Նարնե Կիրակոսյանի աշխարհը YouTube անալիքին, եթե չեք բաժանորդագրվել, և կիսվում եք ռեպորտաժով։